Ջահելություն էլ չկա, ջահելություն էլ սաղ թողած գացած։ Որ աշխատանք չկա, ինչ անեն։ Տեղի գերակշիռ մասը Ռուսաստան են եթում, սեզոնային շոֆերն են հատկապես բանվարն են աշխատում, գալում իրենց ընտանիքներ պահում են։ Ստեղ ոչ արտադրություն կա, ոչ մի բան չկա, մի քանի հատ մանր արտադրություններ կա, էդ էլ իրանց ընտանիքը կն արտադրություն։ Նախկինում էս գեղը որ ծաղկե էլ է, բան չէ որ սարքը։ Ամենաառաջ էդ գյուղն է էլ էսի։ Միշտ հացառատ։ 13000 բնակիչ ա ապրել այստեղ, 13000։ Հիմի երևի կես 50%-ը, 50% հազիվ ելնի։ Են Ռուսաստան, արտասահման են ապրում։ Գնում են ու ձևը գնում են աշխատանք, դե աշխատում են գալի։ Այսօր դե ժողովուրդը գոյատևում է ի շնորհիվ Ռուսաստանի, ասեմ։ Արևմուտքի համար խելագարներն էլ տեսան են, Ուկրաինան ինչ օրին գցեցին։ Գնում եք ինչ անեք, արևմուտք գնում եք ինչ անենք։ Եթե խանաց գծերի, բայց դեմը փակ է, եթե գծերի ա խանաց ուղղակի փակ ա դու դեմը։ Տես բան չկա։ Թուրքիան էս քանի տարի ա եթում Եվրոմիություն, Արևմուտք, եթում։ Ասե, չասել է։ Տեսեք մի հատ կլոուն Զելենսկին ինչ արավ այդ երկրի գլխին։ Եվրոպայի ամենամեծ պետությունն էր։ Ինչի տիրացան։ Ու հարուստ պետություն։ Թրամփը թո իրան վերահսկի, Թրամփը ինչն ա վերահսկում։ Էս ուկրաինական պատերազմը ավարտվեց, արդեն կանդրադառնան որոշ ղեկավարների։ Վտանգները շատ-շատ են։ Ռուսաստանը լավ բարեկամ չի, բայց շատ վատ թշնամի է։ Ուկրաինան օրինակ, հերթը Մոլդովային ա, հերթը Մոլդովային ա։ Վրաստանը տեսեք ինչ ելավ։